Պարոն Դանիելյան, ձկնապույսներն արդեն այսօր երկրորդ օրն է բողոքի ակցիան իրականացնում։ Խնդրեմ մի փոքր դուք էլ, հա, դուք էլ եք ինձ հետ իրենց աջակցում, ո՞րն է նրանց պահանջը, ինչ է նրանք կառավարությունից պահանջում։ Վերջերս օրենք ընդունվեց փակ շրջանառու համակարգի հետ կապված։ Մենք ասացինք, որ այդ օրենքը բազմաթիվ խնդրահարույց կետեր ունի և շահագրգիռ քննարկում էլ չի տեղի ունեցել ձկնապույսների հետ։ Եվ ասենք այն վտանգները, որը որ կարող է լինել այդ ոլորտի հետ կապված, ընդհանրապես տանի այդ ոլորտին դեպի վերջնական սնանկացման այդ ոլորտի մարդկանց։ Բազմաթիվ իրենք էլ այդ ընդունումից հետո բազմաթիվ նամակներ են ուղղել, թե շրջակա միջավայրի նախարարությանը, թե կառավարությանը իրենց մտահոգությունները հայտնել, բայց փաստացի իրենց այդ արգումենտները անտեսվել են։ Իրենք ինչ են ասում, ասում են Արարատյան դաշտավորում կա մոտ 1000 արդեն հաշվառված դիրազուրկ և ապրորնի հորեր, որտեղ որ ջուրը անարգել գնում է դառնում դեպի Թուրքիա։ Հիմա իրենց պարտադրում են 40% պիտի կրճատում անեն ջրի, որը որ և տեխնիկական առումով է իրենց գործին վնաս, այսպես ասած, և նաև այդ ներդրելու դեպքում իրենք չեն կարողանային բավարարականակությամբ ջուրը, որ օգտագործում են ձկի տեսակների համար, չեն կարողանալու։ Եվ այսօր հերթական իրենց բողոքի ակցիան էին բարձրացնում, որ իրենց ձայնը լսելի լինի, բայց այդ ամեն ինչը, այսպես ասած, իրենց ձայնը տեղ չի հասնում։ Այդ ոլորտը գյուղատեսության են եզակի ճյուղերից է, որ աճ է գրանցում։ Ինքը արտահանման միտված ոլորտ է, և այսօր մեծ մասը ձկան արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն և ԵԱՏՄ։ Այսօր Թուրքիան իր ձուկ արտահանման համար սուբսիդիա է տալիս իր ձկնաբույծներին և կարողանում է այնպես անել, որ իր ձուկը ռուսական և ԵԱՏՄ շուկայում գնալով իր ծավալները մեծացնի։ Այսօր խնդիրը կանում է նրանը, որ նախ հայկական ձուկը մրցունակ չի լինելու, որովհետև ինքնարժեք է բարձրանալ, բազմաթիվ խնդիրներ են առաջացնելու, և բացի այդ, ավազանը ընդհանուր է, ջրի ավազանը ընդհանուր է, այդ ավազանը ջրից այս կողմ, թե ջրից գետից այն կողմ նույն ավազանն է, և ինչ են ասում, որ եթե անգամ իսկ մենք ջուրը մենք կրճատենք, նախ այդ ապորնի և տիրազուրկ հորից այդ ջրերը նորից ավելի շատ կրկնապատիկ անգամ գնալու են, և ընդհանուր այդ ավազանի վրա որով է միազդություն չի թողելու, իրենց փակելը 40% կրճատելը։ Եվ այսօր փաստացի նորից էլի եկան այդ խնդրի առաջ, որ կառավարությունը թե չհասկանալով, թե միտումնավոր տանում է ոլորտի փակման։ Բայց պաշտոնապես դիմել են կառավարությունը։ Իհարկե, և նամակներ են ուղարկել, և գրություններ են ուղարկել, և մի քանի օր առաջ շրջակա միջավայրի նախարարությունում քննարկում կար, նաև ես մասնակցեցի այդ քննարկման, նախարարն էլ էր ներկա այդ քննարկմանը, և իրենց հարցերի պատասխանները չտրվեցին, այսինքն իմպերատիվ որոշումներ են կայացրել, և այսօր հունվարի 1-ից արդեն հապճը կրկնում են, որոշում են կայացրել, հունվարի 1-ից արդեն այն տնտեսվարողները, որ այդ համակարգով չգործեն և 40% կրճատում չանեն, իրենց 3 միլիոն դրամ կտուգանվեն, ու հենց էլի նորից էլի տուգանքները կրկնապատկվեն, և հենց այսպես շարունակ, և իրենց նաև պահանջներ ներկայացնում, բայց ցավոք սրտի իրենց հաշվի առնող չկա, ասենք որևիցե մեկը կառավարությունից չմոտեցավ այդ մարդկանց, այդ խնդիրները չլսեց, այստեն որևէ անգամ է կառավարությունը հրաժարվում է։ Ես նաև հարցուպատասխանի ժամանակ կառավարության հարց ուղեցի դրա հետ կապված, փոխվարչապետը պատասխանեց իբր այդ հարցին, բայց նորից էլի պատասխաններ չտրվեցին։ Իսկ տեղեկեք ինչ են պատասխանում, անել շարունակելու են ես ակցիան։ Դե իրենք այսպես են ասում, ասում են, որ մենք այդ համակարգով չենք կարողանալու աշխատենք, ոլորտը փակվելու է, սննկացման է գնալու, ասենք այդ մարդիկ վարկային միջոցներ են վերցրել, իրենց տունը, իրենց ունեցվածքը գրավ են դրել, և միլիոնավոր դրամների տնտեսվարողներ կամ որ միլիոնավոր դոլարների ներդրում են կատարել։ Այս ոլորտը այնպիսի ոլորտ է, և կան խոշոր ձկնարտադրողներ, ձկնարդյունաբերությամբ զբաղվող, կան միջին և կան փոքր, սա բերելու է նրան, որ էլի միակ ճյուղը գյուղատեսության մեջ, աճ գրանցած միակ ճյուղը նորից եմ կրկնում, գնալու է փակման, և այս հարցի վերաբերյալ իրենք որևէ մի պատասխան չեն տալիս այս մարդկանց, այսինքն միտումնավոր կարելի ասած ստանում են ոլորտը
փակման։ Ինքը բազմաթիվ հազարավոր աշխատատեղեր ստեղծող 2000-ականներից գերակաճուխ համարվող ոլորտ է համարվել։ Եվ այսօր այդ ոլորտին սենց այս ուլտիմատիվ պահանջներով, վերջնագրերով խոսելը նորից եմ կրկնում, բերելու է շատ մեծ աղետի։ Այդ նաև նշեմ, որ բազմաթիվ ինձել, բազմաթիվ տեսանյութեր են ուղարկում, գրեթե ամենօրյա ռեժիմով, այս կամ այն Տիրազուրկ և Ապորինի հորերի հետ կապված, որ ջրերը գնում և թափվում է Թուրքիայի տարածք, և մարդիկ օբյեկտիվորեն դժգոհ են դրանից, ասում են, եթե անգամ իսկ կրկնում իրեն ջրի քանակը կրճատեն, մեկ այդ ջրերի թիվը ավելանալու է, մոտ 70% կորուստ կա ջրի, ասենք մեր երկրում ջրի 70% այս պահին հաշվառված կորուստ կա, և այդ կորուստի հետևից չեն գնում, որ այդ նենց անեն, որ այդ դրա թիվը կրճատվի, այլ կոնկրետ հստակ նաև իրենք նշում էին, որ սա նաև կարող է լինել թուրքական կողմի պահանջը, քանի որ այս ոլորտում թուրքական շուկան Թուրքիայից արտահանվող ձուկը դա շատ մեծ ծավալների է հասնում, իրենք օբյեկտիվորեն մտավախություն են, որ նաև սա թուրքական կողմի պահանջ է, որ սեզ նման մոտեցում կա իրենց նկատմամբ, և կարծում եմ, որ այս մարդիկ ուրիշ տարբերակ չունեն միջև վերջ իրենց պայքարը չտանելու համար, ես դենց չեմ տեսնում այս պահին մի իրավիճակ, երբ մարդիկ կարողանան դա ներդնել և նորմալ աշխատել, բնականոն չեն կարող աշխատել.